Հարավաֆրիկյան Հանրապետությունից մինչև Իրան ու Բելգիա Արևորդի միջազգային փառատոնը տարեց տարին լայնում է աշխարհագրությունը։ Միջազգային բնապահպանական փառատոնը 2007-ին հիմնել է Վայրի բնության ու մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը։ Մի քանի տարիներ շարունակ մենք 2 տարին մեկ էին կազմակերպում, որովհետև շատ ֆիլմեր չէին հավաքվում եւ մասնավորապես հենց տարածաշրջանից՝ Վրաստան, Թուրքիա, Պարսկաստան։ Հետո ինչ որ մի պահից բնապահպանական խնդիրները եւ խնդիրների մասին առադարձը այնքան շատ էր, որ արդեն տարին մեկն էլ է քիչ։ Բնապահպանական փառատոնների շարքում Արևորդին արդեն ունի առանձնահատուկ տեղ ու առաքելություն։ Փառատոնը համագործակցում է տարբեր կրթական հիմնարկների ու կազմակերպությունների հետ։ Ռուբեն Խաչատրյանը ընդգծում է դժվարին ճանապարհ են անցել առանց պետական աջակցության, բայց լավ գործընկերների օգնությամբ։ Դրանց շարքում առանձնահատուկ տեղ ունի Viva MTS-ը։ Առանց կառույցների, որոնք որ հավատում են փառատոնի կարևորությանը, նաև դերակատարումին, հնարավոր չէր իրականացնել եւ առաջին հերթին այդ համագործակից կառույցը դա Viva MTS-ն է, որը արդեն 16 տարի է ինչ փառատոնի կողքին է։ Արևորդին այս տարի նվիրված է մոլորակին սպառնացող ամենամեծ վտանգներից մեկին՝ կլիմայի փոփոխությանը։ Մրցութային փուլ է անցել 30 ֆիլմ։ Բոլոր ֆիլմերը հենց կլիմայի փոփոխության մասին են պատմում։ Անվանակարգերն էլ փոփոխություն ունեցան ըստ թեմատիկայի եւ ունեն գլիամետրաժ ֆիլմերի անվանակարգ, կլիմայի փոփոխության մասին կարճամետրաժ ֆիլմերի անվանակարգ եւ երեխաների համար եւ երեխաների կողմից նկարահանված ֆիլմեր կլիմայի փոփոխության մասին։ Արևորդի միջազգային փառատոնը տեղի կունենա նոյեմբերի 4-ից 8-ը։ Փառատոնի ֆիլմերը հնարավորություն կունենան դիտել նաև մարզերում։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։